Երբ որ մարդը հասնում է կետին, որ սովորել է դառնում իր կյանքի անբաժանելի մասը, ինքը ամեն ինչ գտնում է, ամեն ինչ սովորում է։ Մեծանում ենք տարիքի հետ, նոր գիտակցում ենք ինչ կարևոր է սովորելը, թեև երիտասարդ տարիքում շատ ավելի հեշտ ենք սովորում, հեշտ ենք ընկալում, բայց այդ կետին, որ մարդը հասնում է, որ հասկանում է ինքնակրթվելուց կարևոր երևի ավելի բան չկա, հենց այդ էլ ինքնակրթության ամենակարևոր մասն է։ Եվ սովորելով այսօրվա աշխարհում ինքն շատ է հնարավորությունները, որեն մարդը, որ ուզում է սովորի, ինքը ամեն ինչ այսօր կգտնի։ Կարապը այսօր հայալեզու բովանդակություն կոնտենտը ապահովում մեր լսարանի համար և բավականին բազմազան, կարծում եմ շատ լավ գործանում կարապը, ում խորդ կտան բոլորին, երիտասարդ տարիքից մինչև խորձերություն։ Ինչով է կարևոր, կարապը անընդհատ նոր բովանդակության հարստանում և դրանով իսկ հետաքրքիր է, այսինքն ինքը անընդհատ ապրող, զարգացող, մեծացող բովանդակություն է, այնպես չի, որ մի անգամ, երկու անգամ լսեցիք և վերջ։ Ամեն օր առավոտյան ես երեխային դպրոց տանելիս բացում եմ կարապը, նույնիսկ իրենց ծանոցումները ուղարկելուց առաջ արդեն ֆիքսել եմ, որ դրածա, հետո են ծանոցումները դնում, բացում եմ ճանապարհին, լսում եմ այդ օրվա իմ չափաբաժինը, ստանում եմ, գնում եմ աշխատանք։ Ես ինքնակրթվում եմ կարապի հետ, դու սկսիր։